Հարություն Արշակյանն այս շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի «Երեք նամակ Բելայից» հեռուստասերիալում, մարմնավորելով գլխավոր հերոսուհու Բելայի եղբորը Նշանին։ Նրա կերպարը ի սկզբանե շատ է սիրվել հեռուստադիտողի կողմից և Նշանի ձերբակալությունից ի վեր հետևորդները մեկնաբանություններ էին գրում, որ անհամբեր սպասում էին Նշանի ազատ արձակմանը։ Ի դեպ, նշենք, որ սա Ելենա Արշակյանի և Հարութի առաջին համագործակցությունը չէ։ Նախորդ նախագիծը եղել է «Ծաղիկներ ձյան տակ» հեռուստասերիալը, որտեղ նա մարմնավորում էր Մասիվի ջոկատի տղաներից մեկին, մասնավորապես Միրոյի ընկերոջը։ Սակայն միգուցե ձեզանից ոմանք զարմանան, երբ իմանան, որ Հարութ Արշակյանը նաև հայտնի երգիչ է։ Նա լուրջ զբաղվում է երգարվեստով և նկարահանում տեսահոլովակներ։ Հարութը 23 տարեկան է, ծնվել է Ռուսաստանի Կրասնոդար քաղաքում և վաղ տարիքում ընտանիքով տեղափոխվել են Երևան։ Երգել սկսել է մանկուց։ Այդ թեման մեկնաբանելիս Հարութը իր հարցազրույցներից մեկում նշել է. Մի շարք բնագավառներում ուժերս փորձելուց հետո ծնողներս հասկացան, որ երգարվեստի մարդ եմ, որին հաջորդեց մասնագիտական ուսուցումը երգարվեստի ոլորտում, և հասանք այն փուլին, որ երգը դարձավ իմ առօրյան կենսակերպը։ Նշենք, որ երգիչ և դերասան Հարութ Արշակյանը ավարտել է երգի պետական թատրոնը, իսկ այնուհետև պետական կոնսերվատորիան, ի դեպ, կարմիր դիպլոմով։ Ներկայացնում ենք Հարութի լուսանկարները, իսկ դուք, հարգելի հետևորդներ, դիտեք այս տեսանյութը մինչև վերջ և այնուհետև գրեք մեկնաբանություն. արդյոք ձեզ դուր է գալիս Նշանի կերպարը «Երեք նամակ Բելայից» հեռուստասերիալում։